մեր իշխանությունների կամքով եթե երբեք դրական փոփոխություններ չեն լինում, շատ պարզ հարց է սա, բանալին որտեղ է, որովհետև մարդու իրավունքների ոլորտում դրական ցանկացած փոփոխությունը կարող է հետագայում արժենալ իշխանության կորստին։ Սա շատ պարզ բան է, իշխանություն պահող բռնապետական հակում ունեցող ցանկացած իշխանություն ցանկանում է հնարավորինս շատ իշխանություն ունենալ եւ երբեք չգնալ բարեփոխումների։ Սա սովորական բան է եւ շարունակությունը։ Ի վերջո, ես բազմից եմ այս ժամանակ էլ ասել քննարկումների ժամանակ, համանդրության փոփոխությունների ժամանակ, երբ որ ասում էին, որ սա նպատակ ունի բերելու մարդու իրավունքների ոլորտում բարեփոխումների, դրական բարեփոխումների, ես միշտ այսպիսի հոգեբանություն ունեցող իշխանությունը, որին մենք տեսել ենք տարիների ընթացքում, ի վերջո բազմաթիվ օրինակներ, ի վերջո մարտի մեկ տեսած իշխանությունների կողմից, հանկարծ այդ իշխանությունները բարի կամք են դրսևորում եւ ժողովրդավարացնում են։ Կներեք, այդ հեքիաթներին ես չեմ հավատացել, եթե որևէ մեկը հավատացել է, մի կողմ դնենք։ Իսկ ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանությանը, ապա ցույց տվեք ինձ որևէ պետություն, որտեղ դատարանը կախված է գործադիր իշխանությունից եւ այդ պետության մեջ մարդու իրավունքները պաշտպանվում են, չկա, գոյություն չունի այդպիսի պետություն, որովհետեւ մարդու իրավունքների պաշտպանության երաշխավորը անկախ դատական իշխանությունն է գործադիր իշխանությունից, ես շեշտում եմ, գործադիր իշխանությունից անկախ դատական իշխանությունը։